Վրաստանի կրթության և գիտության նախարար Միխայել Չխենկելի հրավերով Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը Թբիլիսիում է։ Տեղեկությունը տարածում է Վրաստանի կրթության և գիտության նախարարությունը։ Այսի շրջանակներում քննարկվել է կրթության և գիտության ուղղությամբ համագործակցության ընդլայնման հարցերը։ Քննարկել են երկու երկրների կրթական համակարգերի աջակցության մեխանիզմները, այդ թվում ուսուցիչների աջակցությունը, նրանց որակավորման բարձրացման և մասնագիտական զարգացման ուղղությամբ։ Անդրադարձ է եղել նաև աշակերտների և ուսանողների փոխանակման ծրագրերին։